Yeah, I'd say Rachelar meg Polaris Gorsi Vats with the Lang. Yev I'd say Nevor Mezi Huiskuda, Gyankuda. Yev Nimbus Mezi Gortne Amenor Mezi Gahasni Amenaden. Yev of their Inchbes Yerketsink Kuhoskat Mezi Gkachalere Yev Gravire or Mengal. I'd say Urishnerun Hasnenk at Pari Lura. Oh, there is Tassin Tatsner Borgenenk, Kantrenkor, Oknes, Mezivor, Aveli, Kachutjamp, Yev Aveli, Vestau Champ, Garnank, Urishnerun, Hassanel, Ice Pari Lura, Ice Siruin Batkama, or Pergutune, Yev Kantrenkorima, Merhedalas, Isusarnov, Amen. Amen. Shat love. Կշարնագենք Հիսուսը բաժնեցելու սերդողությունը մինչև մա տեսանք թե մինչև այն ադեմ որ Աստուծո հնազանդ կլանք մեր հավատքը ուրիշներուն հետ բաժնեցելու չենք կնարցախողիլ նույնպես անցյալ չորեքշաբթի տեսանք թե ինչպես կգնանք խոսակցությունը թե բրգության դանիլ Եվ այդ հարցումները, որ ցեզի հիշեցի, եթե մեկը փախցուց կգնամ, մտի գնել, որտեղ պետք է հինը գիտակ, որ հասկնակ, այդ հարցումները, որ ցեզի դվի, որ գնաք հարցնել, մեզի գհայտնեն, թե թիմացինը հոգեորաբես, որ աստիճանի վրա եկամ, ինչ վիճակի մեջ եք, արդյոք աստված վրան աշխատի եւ ինչ ձևով պետք է անոր մոդենան։ Եվ վերջին հարցումը, որ ցեզի դվի ամենա կարևոր հարցումները մեկն է, որ պատասխանը այո է ալլա ոչ ալլա, մեզի արի թգուդա, որ մենք կարենանք պրգության բատկամը բաժնեցնել թիմացին հետ, անալսինք թե այն էր, որ եթե քու հավատացածը ծխալը լար, Shidak chilla, shidak. Asanish, sakhalar changesar. Shidak chilla, bidi mish tragam parer. Tragam parer, pats haskutsnel vor sakhale. Shidak chilla, yete ku havadatsad shidak chilla, bidi uzer kitnal te inche shidaga. Yev ange verche gantsnink astuzo khoskerun vor aisor anor vra bidi getranank. Ayn hamarnere. Որ բետկունինք, որբեսի անցիմը հոգին աչկերը բացմին եւ գարնա հասկնալ, թե ինքը փրկության բետկունի։ Ամենա լավ բանը, որ գրնանք, կործածել աստուծո խոսն է։ Աստուծո խոսքը գրնա համարը գսի եպրայցից 4-12 բասնս է, աստուծո խոսքը գենտանի է, ուզորեղ եւ ամեն երկսայրի սուր է գդրուկ, որ գտապանցե մինչև շունչը ու ոգին հոտպածները ու ձուձը, կգտնես սրտին խորհուրդները ու մտածումները։ Այս համարը շատ հստակ կնե, որ աստծո խոսքը պիտի լա, որ գարենա մեգումը սրտին մեջ թափանցել, երբեք չփորձվինք մենք մեր խորհուրդներով, մեր կաղապարներով, միտքերով մեգումը փամը բացադրել, որքան կարելի է աստծո խոսքը կործածել, որ մեգումը փրկության պատկամը տանք, կամ ինչ որ ալլա, ինչ որ հարցեր ունենան, մեկ մեզի հարցում մարցնե, մենք մեր պատասխանները լան աստուծո խոսքեն, որտեղ աստուծո խոսքը շիդակը գխոսի, իսկ մեր միտքերը, մեր կապարները գնան մարդոց շվարեցնել։ Գիշեք, երբ որ փրկված չեք, Տերևս աստուծո խոսքը շատ իմաստ չուներ ձեզի համար։ Եվ ձեր քրիստոնյա դառնալեն վերջը Սուրբ Գիրքը փոխվեցավ եւ գենթանացավ ձեզի համար եւ նշանակություն ստացավ։ Անշուշտ Սուրբ Գիրքը չէր, որ փոխվեցավ, մենք փոխվեցանք, մենք նոր Արարած մտարցանք եւ ադոր համար աստուծո խոսքը մեզի դարբեր գերեւի նշանակություն ունենա, որովհետև երբ որ գասկնանք աստծո խոսքին ճշմարտությունները,
կյանքի մասին, ապդենականության մասին, անիգա մեզի նոր ընթացքուդա։ Առաջին գործածից 2:14 գսե, առաջին գործածից 2:14։ Իսկ շնչավոր մարդը աստուծո հոգին բաները չընդունիր, վասնզի անոնք իրեն հիմարություն են ու չի գնար գիտնալ, վասնզի հոգևոր գերբով կքննվին։ Ուրեմն պետք է աստուծո խոսքը, որպեսի մեկը աստուծո ճշմարտությունները հասկնա, եւ անշուշտ եթե մեկը աստուծո սեր պիտի հասկնա աստուծո խոսքի միջոցով, այդ մեկը նորը պիտի լա աստուծո հոգին, եւ աստուծո հոգին պետք է կործածե աստուծո խոսքը, որ գավրենա մեկումը հոգևոր աչքերը փանալ։ Այս միջոցը, որ ցեզի գծցնեմ, երկու կարևոր սկզբունքներ կներկայացնեմ մեզի Սուրբ Գիրքեն, որ շատ կորզնական են եւ շատ օգտակար, եւ այս մեթոդը կամ ծևը ասենք աստեցիկ կդարձնե։ Առաջինը Ռոմայցիս 10:17-ն է, որ գսե, հավատքը լսելն է ու լսելը աստուծո խոսքեն։ Կկործածենք աստուծո խոսքը, որպեսի մեկը հավատքի կա։ Երկրորդ սկզբունքը, որ գա Ուգաս 10:26-ի մեջ կգտնվի, Ուգաս 10:26, երբ որ օրինագամ եկավ Հիսուսի եւ իրեն հարցուց Բարտաբեդ, ինչ ունեմ, որ ապդենական կյանքը մտնեմ, իրեն Հիսուսին չարցուց, անիգա 26-րդ համար գսե, անիգա սաբանոր, օրենքի մեջ ինչ գրված է, ինչպես կգարտաս։ Աս երկրորդ մասն է, որ պիտի կործածենք մեր ծևի մեջը, ինչպես կգարտաս, ինչպես կգարտաս, այսինքն ուրիշ խոսքով պետք է ասենք, որ այս համարը քեզի ինչ կսե, այս համարը քեզի ինչ կսե, եւ այս երկու համարներու սկզբունքները իրարուքով բերելով պիտի գարենանք մեգումը խորիլ դալ իր հոգևոր կյանքի վիճակի մասին եւ փրկության կարեւորության մասին, որ ինքը աստուծո դառնա։ Եվ Հիսուս շատ տեղեր ասեվերը կործածե, եւ գտեսնենք, որ երբ որ աստուծո խոսքը կործածենք եւ աստուծո խոսքը կխոսի, վիճապանությունները կվերնան, եւ այդ խոսակցությունը կվերջանա ծրագան գերբով, եւ հավանական պիտի լավ, որ այդ անցնալ դերոջը դառնա։ Ամենը կարևորը աստուծո խոսքը կործածել։ Պետք է բավարար, չեմ խոր բավարար անգամներ գրտնեմ այս մեկը, բայց պետք է հիշեցնեմ, որ միշտ աստուծո խոսքը Ալլահ խոսողը եւ ոչ թե մեր պերանները։ Ինչ կսա այս համարը քեզի, այդ հարցումը շատ կարևոր է։ Երբեք մեգումը բանի վրա չտներ, պահպանո, այսինքն դիֆենսի վրա, որ կգարձե, որ իրեն վրա գարցագի սկոր։ Միակ բանը, որ մենք պետք ունի գնելու, երբ որ այդ հարցումը գարցնենք, մտի գնել, թե պատասխան ինչ պիտի կա, եւ եթե պատասխանը հստակ չէ, հարցումը եւս հարցնել կամ ասել անգամ եւս կարդա, կամ ասմասը կարդա, որ մասը որ չհասկացած, այդ մասը եւս կարդա, ինչ կսե այդ ասմասը քեզի։ Եվ անշուշտ աստուծո հոգին պիտի միտքը փանա այդ անձին, որ ավելի լավ հասկնա, եւ անշուշտ շատ ավելի պիտի խոսի աստուծո խոսքը, քան թե քարոզներ, որ մենք կփորձենք տալ ուրիշներուն։ Եվ մեկը չուզեր քարոզ լսել, ցեզի սեմ ոչ հավատացյալ մը թյուրին քարոզ մի դիքչներ, ադիգա շատ ժամանակ կարնե մինչեր մեկը քարոզներու վարժվի, եւ ադիգա շատ դժվար է
այդ ձևով մեգումը փրկության առաջնորդել։ Ուրեմն այս մեգնելու համար այս հարցումները մենք Սուրբ Գիրք պետք ունենք։ Լավ է, որ բզդիկ Սուրբ Գիրքը մնա, որ գնանք մեր կրբանի մեջ կամ թե մեր պայուսակներու մեջ պահել։ Այսօրերս ամենք սալֆոն ունենք և մեգը Սուրբ Գիրքը իր հետը չի բայեր, բայց քիչ վերջը, երբ որ բացադրեմ, պիտի տեսնեք ինչու Սուրբ Գիրքը լավ է, հակառակ որ սալֆոնն ա գրնա նույն քոր ձնել, ծեզի պիտի թյուրընցնեմ այս հարցը, հիմա պիտեսեք այս համարները ինչպես ես պիտի հիշեմ, համարները հիշելու պետք չի գա, պարզապես առաջին համարը դեղը որ գիտնաս, մյուսերը հաջորդաբար գետև հետև պիտի քան, որովհետև գրնաս, նախ պետք է ասեմ, որ լավ գլավ, որ այս 7 համարներ կան, որ թուն սպրգության հետ կապված համարներն են, քիչ վերջը վրա մեկ-մեկ պիտի անցնեմ, ուրեմն գրնաս հայլայթնել այդ համարները և համարին կովը տնել հաջորդ համարին էջը, որպեսի ամիջապես անցնիս մյուս համարին։ Ադի մի անթունքի դես, գրնաս վարանգույնը, տեղմը, հաջորդ համարին էջին թիվը տնել, որպեսի շուտ մը գարենաս թարցնել։ Երբ որ մեգումը գսես համարը գուտաս, գսես որ գարտա այս մեգը, անց գգարտա, և հետո գսես ինչ գս այս համարը քեզի, և պատասխանը որ դա, ինքը գարտացածը ինքը գթարգմանե, և ինքը գմտածե, և ինքը գպատասխանե, և չի գրնարսել որ ադիկու քաղապարը դե, որտև իր քաղապարը, իր միտքը դուրս տվավ համարեն հասկացող, ինչ որ հասկացավ, ինքը գարտաց, ինքը անալայզերավ և Սուրբ Հոգին ինչ որ խոսեցավ, անի դուրս պիտիքա իր պերանեն։ Կուքործըդ միան էջերը թարցնել է և մի խառնվիր Աստուծո քործին, Աստուծո ջամփային, այսինքն stay out of God's way, անգլերենը շատ ավելի լավ գիտի, stay out of God's way, ցո մի խառնվիր Աստուծո քործին գավրես, միան թուն էջերը թարցուր և ցկե որ Աստուծո խոսքը խոսի։ Ինչու համար բարձրացան գսենք գարտա, միտքեն գարտալ չէ, բարձրացան գարտա, որովհետև ինչ ասենք համարը, Ռոմայցի 10:17-ն, հավատքը լսել են, լսելը Աստուծո խոսքեն, երբ որ մարդիկ բարձրացան գարտան համարը, ավելի թյուրին գլա իրենց հասկնալը, իսկ եթե մտքեն գարտա, գրնա խանգարվի, ցո պիտի երբ որ բարձրացան գարտա, իր գետրոնացումը գերտա համարին վրա, և անգևերջը կծկենք, որ Աստված իր գործը կատարե իր հոգին միջոցապ։ Երկու նախատասություն է կու ասելիքըդ։ Առաջին, այս համարը գրնաս բարձր գարտալ։ Երկրորդ, այս համարը ինչ կսեք եզի։ Մեկը գա, որ աստեղ այս երկու համարները, այս երկու նախատասությունները չի գրնար հիշել, կտեսնեք ինչ պարզ է։ Մենք բոլորովին դուրս գել ենք ասկե, պարզապես կցկենք, որ Աստծո խոսքը գործը կատարե։ Ուրեմն առաջին համարը, որ գործածենք, այդ հարցում արցնել եմ, որ եթե կու հավատացած շիտակ չլար, պիտի ուզեիր գտնել շիտակը, անգևերջը այո, արդեն քեզի արդոնություն տվա, որ շարնագես, եթե ոչ ասես և չի պատասխանես, նորեն հավանական է, որ թուրը ետ պիտի բացվի, արդոնություն պիտի ստանաս շարնագելու, և գտարցնես Ռոմայցիս 3:23, որ գսե, առաջին համարը ինչ է, վասնզի ամենքը մեղ գործեցին և Աստուծո փառքեն բացած են, և այս համարը գծություն է, սկսես գրնաս այս համարը բարձր գարտալ, կգարտա, ամենքը մեղ գործեցին և Աստուծո փառքեն
բացածեն։ Ինչ կսա այս համարը քեզի։ Պատասխանը, որ գտնրես իր հարցումի մեջ, այն է, որ ամենքը մեղք գործեցին։ Եվ երբ որ դեսնես, որ չհասկացավ, մեկ հատալ գարցնես, սկսես մեկ հատալ գարտագսես։ Ինչ կսա այս համարը, ասմաս ինչ կսա։ Հիմա աստեղը կարևոր գետը անե, որ ամենքը, ամենքը, ամենքի մեջը ասել է, թե ամեն մարդ գինա։ Երկրորդ համարը գա, երկրորդ համար, որ գտարցնենք, Ռոմայցիս 6:23-ն է, որ անալ ծանոթ համար մնե, շատ էր կոց գիտեք արդեն, 6:23-ին մեջ կսե, քանզի մեղքին վարձկը մահ է, բայց Աստուծո ծրի բարգև հավդենագյան կյանք մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Եթե մեղքի մասին հարցում արցնե, շատ աստվածաբանական ծևերը չթիմենք, չի քարոզդանք անոր վրա, եւ ընդհանրապես հարցումի ծևով գնանգնել, ասելով որ գրնաս հարցնե, ասելով որ գիտես մեկը, որ գադարյալ է, բարս, շատ բարս ծևով բացատրել, գիտես մեկը, որ գադարյալ է, անշուշտ պատասխանը ոչ է, գադարյալ մեկը չի գա, գիտեիր որ Աստված գադարյալ է, այո, կամ ոչ պիտես է, ինչ որ Ալլա ասելիքը, պիտի իրեն ասես, որ այս համարը, որ գարտացիր, ճիշտ այդ կսե։ Եվ եթե գուզես կրնաս ավելցնել այստեղ Ռոմայցիս 3:12-ն, որ գսե 3:12-ն գսե փոլորը խոդորեցան, մեկտեղ ամբիդան եղան, աղեգություն ունողմը չգա, մեկ մնալ չգա։ Անգամ եւս ոս կրնաս շեշտել, ով խոդորեցավ, ով մե սխալ գործեց, ամենքը գսե փոլորը։ Այդ փոլորի մեջ ես ավտունգա, միշտ թունալ թունգեզի մեջը թիր, որովհետև երբ որ թուն պարը գործած ես, սել է, թե այդ անցը գրնա, ինքս ինքը ծած զսկալ, կամ թե վարգապեկված զսկալ, սելով որ ինքը միան մեղավոր է, թուն արդար ես, երբ թունալ թունգեզի մեջը գրնաստնել, ալ ավելի կթյուրյունա հարցը, որտեղ մարդը գսե հիմա, օքե, ասանցը ինձի գուզեցնել շիդակ բանը, որտեպ իմ կարձածը գրնալալ, որ շիդակ չէ, սել է, թե ինքնալ ինձի բես կխորի, ինքնալ ինձի բես է, ինքնալ ինձի բես սխալներ ունի, և ասածի մեջը ինքը բաժին ունի, և հավասար գսկա կեզի հետ։ Ուրեմն ամեն մարդ մեղք գործած է, և Աստուծո չափեն բացած է, այդ է համարը, short of his glory, գսե անգլերենով, իր փառքեն բացած են, այսինքն մեկը Աստուծո հասակին չի հասնիր։ Եվ 6:23-ի մեջալ կարդացինք, որ գսե մեղքին վարձկը մահ է։ Այս համարը կարևոր է, որովհետև մարդիկ կխորին, թե իրենց փարիկ ընելով ամեն բան ուզածնում ես կրնան ընել, և երգինք երդալ, կգարձեմ, որ երբ թե եգերեցին երդան մոմ վարեն, կամ թե մեկ երկու դոլար տնեն, կամ ինչ չեմ գիտեր, ինչ իրենց ադիգա երգինք պիտանի, բայց այստեղը այս համարը շատ զորավոր գերբով կհասկացնե, որ մեկը չի գնար փրկվիլ իր բարի գործերով, որտեղ ամենքը մեղք գործեցին, եթե Հիսուսի չերթա, որտեղ Հիսուս է գսե միջոցը։ Մեղքին վարձկը մահ է, բայց ագար հաջորդ մասը ինչ կսե, մեղքին վարձը, բայց Աստուծո ծրի բարգևը հավդենագյան կյանք մեր Տերոջը Հիսուս Քրիստոսին ծերկովը։ Հիսուս Քրիստոսն է, որ մեզի գազադե, որտեղ ասենք, չարչ մեղքին վարձկը մահ է,
Եվ հիմա գսենք եթե մահ չգա միակ միջոցը որ մահ չլա անիկա Հիսուս Քրիստոսի միջոցով է Եվ շե գրնաս շեշտել այստեղ ասելով մեղք ոստեղ ինչ կսեք մեղք թե ոչ մեղքեր դիսը անցը մեղք Ինչ ասել գուզե, այսինքն եթե մեղք մեկ մեղք գործած է, մահավիտենական մահվի տեսնենք ասել, այսինքն կփորձես իրեն հասկացնել, որ մեկ մեղք նույնիսկ գրնա քեզի մահվան դանիլ, հակառակ որ շատ ուրիշ բարի գործեր ուրացես, այս կետը շեշտել գուտա, որ այսինքն մեր արդարությունը Քրիստոսի միջոցով է, Եվ քիչ վերջ ավելի մյուս համարները ավելի կստագացնեն։ Ինչ որ այս համարները գսեն, բոլորը միացնենք, եթե ընդհանուր պատկերը կստագանա, թե ինչու համար մեկը փրկության պետք ունի և ինչ կրնա անել, ինչպես պետք է փրկվի։ Եվ հետո հաջորդ համարը Հովանու 3:3-ն է, Հովանու 3:3-ը, որ գսե, ճշմարիտ գսեմ ձեզի, եթե մարդ մնորեն չձնանի, չի գրնար աստուծո թագավորությունը տեսնել, եթե մեկը նորեն չձնանի, չի գրնար աստուծո թագավորությունը տեսնել, եւ աստեղը գրնանք ասել հարցումներ, միշտ հարցումներ, գիտես Հիսուս ինչու աշխարհ եկավ, չեմ գիտեր, կամ գիտեիր, որ պիտի իսես, գիտեիր, երբ որ փամը պիտի իսես, այսպիսի ֆեկտ թող, ֆեկտ պես հարցական հարցումով թողլա, գիտեիր, որ Հիսուս աշխարհ եկավ, որ ինքը մեր մեղքերունքինը վճարե, այսինքն իրեն հարցականի դակ որ տնես, իրեն խորիլ գուտաս, բայց երբ որ Իպր ֆեկտս ես, ադիկա շատ ավելի ձաներ գուկա, իմա եպ որ իրեն հարցում է արջև գտնես, ինքը բադասխան մը պետք է դա կեզի, և բադասխան դալու համար պետք է մտած է, ուրեմ ընքեզի ավելի ուշատությամբ մտիկ պիտին է, որ ինչ կսես, հարցումը ինչ է, և ինքը ինչ պետք է բադասխան է, իսկ եթե բադասխան չի կնեմ, մեկ հատալ կհարցնես, նույն հարցումը, և կամ համարին մեկ մասը, որ չհասկացավ, Այդ մասին հարցումը իրեն գուղես, որպեսի հստագանա ամեն ինչը։ Այստեղ շեշտը այն է, որ Հիսուս եկավ մերավ մեր մեղքերուն համար։ Հետո հաջորդը Հովանու 14:6 գսե, ես եմ ճամփան, ճշմարտությունը և կյանքը, մեկը հորը քով չկար, եթե ոչ ինձ մոտ։ Անշուշտ Համարը գտնես արջևը, կսես գրնաս կարդալ այս մեկը բարձրացայն, կարդա, ինչ կս այս համարը քեզի, չմոռնանք, այդ երկու դողերը, միշտ պիտի գտնենք ամեն մեկ համարին, և ետքը, ետ որ տեսնենք հարցումի պատասխանի մեջը կարևոր գետը չհասկացավ, գրնանք հարցումներ արցնել, որ ավելի հստագանա։ Այս համարի նպատակը այն է, որ հասկնամ անձը, որ ոչ մեկ ուրիշ ձև գա փրկվելու, որովհետև այսօր ամեն տեսակ միջոցներ կգործածեն, որ մարդիկ աստուծո մոտենան, բայց մենք գիտենք, որ համարը մեզի գսե, որ միակ մեկ ճամփա գա, մեկ միջոց գա անալ Հիսուս ինքն է։ Եթե թիմացինըդ սկսի սել է բուդդայն գսե ասանք, իսլամը գսե անակ, մի վիջիր հետը, ետ թարցիր աստուծո խոսքին, ասել ինչ գսե աստեղը կեզի, մի փորձեր իրեն սխալ հանել, ադիկա ամենամեծ վնասը գրնա ալալ այդ խոսակցության մեջ, որտև գամ բեջ պիտել է, գամ ալ ճամփային դուրս պիտել ես, Եվ ետ պիտի չի գրնաս բերել իրեն համարներուն և փրկության կարևորությամբ կամ պետքին։ Կտեսնեք ինչ եղավ։ Սո
Վիճիլը ոչ մեկ դեղ ունի այս խոսակցության մեջ։ Երբ որ չես համացանիր, ցկե, իդ իրեն փեր Աստծո խոսքն ստելով, ինչ կսե այստեղը համարը։ Հաջորդ համարը, որ գա, Ռոմայցիս 10-ը, ինեն 11-ն է, որ գսե բասնզի, եթե Կուպերնովը Հիսուսը դեր խոստովանիս, ու սրդիտ մեջ հավադաստ է, Աստված զանիգա մերելներեն հարուցանեց, պիտի փրկվիս։ Բասնզի սրդով գավադա մեկը արդարանալու համար, ու Պերնով գխոստովանի փրկվելու համար։ Այս համարը շատ պարզ է, չեմ գիտեր ինչ բացատրություն պետք է, նորեն, իրեն գուդաս համարը գսես կրնաս ասիկա պարծացան գարտալ, ինչ կսե այս համարը քեզի։ Կարևոր մասը, որ գուզես լսել, այն է, որ եթե հավատամ Աստծո, որ Հիսուսը մերելներեն հարուցանեց, ես կգնամ փրկվիլ։ Եվ անշուշտ քիչ առաջ ասենք, որ նախ պետք է անձը հասկնա, որ ինքը մեղավոր է։ Եվ այս համարը, երբ որ մեջտեղ կա, հարց մը գծակի շատերու մեջ, որ արդյոք կգնա Աստված իմ մեղքերս ներել։ Ինչեր ըրաձեմ ես։ Ինչպես Աստված կգնա ներել անոնք։ Եվ անշուշտ համարները շատ հստակ են եւ կսե բարձրաբար սկսե, եթե խոստովանիս սկսե, Պերնովը Հիսուսը դեր խոստովանիս ու սրդիտ մեջ հավատաս, թե Աստված զանիգա մերելներեն հարուցանեց, պիտի փրկվիս։ Կգնաս ասել, ինչ կսե այս մասը քեզի, եւ պիտի փրկվիս սկսե։ Երբ որ գսե, կփրկվիս, կգնաս արցնել, գսե թե հոս պայմաններ կա փրկվելու, ուրիշ պայմաններ, որ մեղքերդ ներվին։ Տեսնեք հարցումով, որպեսի անձը խորի, նորեն գարտա, այս մասը գարտա, եւ ադոր մեջ են հարցումը հանել, որ անձին հստակացնել, որ իր խորածը շիդագը չէ, եւ ուղել հարցումներով իրեն շիդագին։ Չփորձենք մեգումը շտկել մենք մեր խոսքերով։ Մենք մեզի չենք կրծած շտկել, ինչպես մենք ուրիշին պիտի շտկենք։ Աստծո խոսքը պիտի կործածենք, եւ պիտի ցկենք, որ մենք մեկտի քաշվենք, եւ ցկենք, որ Սուրբ Օքին կործը գադարե։ Ուրեմն, ասիքաներորդ համարներ, Ռոմայցիս 9-ը, 5-երորդներ, 2 հատ եւս կա։ Ռինք հաջորդը 2-րդ Կորինթացիս 5:15, 2-րդ Կորինթացիս 5:15։ Չմոռնակ, ինչ որ ասի, գնանք համարին կովը հաջորդ համարին adjective-ը դնել, եթե 7 համարներում դեղերը չեք գնարիշել, շատ կթյուրնա, եւ ավելի սահուն գնանք մեգեն մյուսը անցնի։ Գսե ան ամենուն համար մերա, որբեսի գենթանի եղողներնալ միայն իրենց անձերուն համար գենթանի չլան, հաբա անոր, որ իրենց համար մերավ եւ հարություն արավ։ Նորեն գրնաս կարդալ, ինչ կսա այս համարը քեզի։ Եվ աստեղը անգետը, որ գուզենք հստակացնել անձին, այս է, որ մենք պետք է իրեն համար ապրինք, քանի որ ինքը մեզի համար մերավ, մենք իրեն համար պետք է ապրինք։ Եվ վերջին համարին, որ գասնինք, հայտնություն 3:20 է։ Կարևոր կետեր, որ գիշեմ այս համարներ մեջ, գրնակ կովերնիտ արձանագրել, որ վստահալալ, որ երբ որ համարները գգարտան եւ ցեզի պատասխաններ գտան, այդ պատասխաններում մեջ լսեք այդ կարևոր կետերը, եթե ոչ նորեն հարցումները շարնագեք։ Այս անձը, որուն գործեք պրգության ավետարանը դալ, պետք է հասկնա, որ պրգությունը, որ Հիսուսի մահով եկավ, բոլոր անոնց համար է, որոնք իրենք իրենց անձերը հավատքով Հիսուսի գնը բիրեն։ Եպ որ մենք
Հիսուս Քրիստոսին նվիրվինք, այն ադեն է, որ մեր գյանքերը կսկսին փոխվել եւ նոր գյանք կրնանք կստանալ։ Այլևս մեղքին քերի չենք եւ մեղքը մեր վրա իշխանություն չունի։ Մեր սրդերը այլևս Հիսուսի գտարնան եւ մենք կհետևենք Հիսուսի եւ ինքը մեր մեջը գաբրի, ինքը մեզի գծծնե ինչպես պետք է աբրինք եւ մեր սրդերը ազատ են մեղքեն սուրպոքին զորությամբ եւ այլևս ինքնագետրոն չենք, այլ Քրիստոսագետրոն գտարնանք եւ ասիգա գրնանք այս բոլորը սազներս հարցումներով իրենց հասկացնել դալ եւ մենք երբ որ Քրիստոսագետրոնը լանք նաեւ գլեցվինք Քրիստոսի սիրով։ Եվ վերջին հարցումը, որ հայտնություն 3:20 է, շատերդ գիտեք, նորեն անձանոթ համարներ չեն ասոնք, այ ես թուրը գայներեմ ու գզարնեմ, եթե մեկը իմ ցանս լսե ու թուրը բանա, անոր քով պիտի մտնեմ եւ անոր հետ ընտրիկ պիտի ընդնեմ, ներոջուն այնալ ինձի հետ։ Այստեղ գուզես վստահալ, որ անձը պիտի անձը հասկնա, թե եթե ինքը իր սիրտը բանա Հիսուսի, Հիսուս պիտի գա իր գյանքեն ներս, բայց բանալին իր ցերտն է, պետք է հասկնա, որ Հիսուսի իր սիրտը բանալը ընդրություն մնե։ Այո, Հիսուս կուզե ներս գալ, բայց երբեք Հիսուս ինքնին չի զորեր մեր վրա, մենք պետք է թուրը բանանք կամովին։ Եվ այս ձևով կվերջացնենք այս 7 համարները, քալ անգամին պիտի տեսնենք, թե ինչպես, երբ որ ասոնց պատասխանները թրական թարնան, հասկնա, ինչպես պիտի հաջորդ քայլը առնենք եւ առաջնորդենք անձը բրգության աղոթքի, որպեսի այդ վերջին քայլն առնի եւ այս բոլոր աշխատանքը իր վերջագետին հասնի։ Շնորհակալ եմ, երբ որ չի հասկնար այն բաժինը, որ հստակ չի եղած ձեզի կարևոր գետերը ամեն մեկ համարի մեջը, իրեն գսեք կրնաս նորեն գարտալ, ինչ կսե աս մասը քեզի, աստեղ աս նախատասությունը ինչ կսե, այս փարը ինչ է, այսպես փանն էլ դայսեկտն էլ համարը, որ լավ մը հասկնա այդ համարը եւ ամեն բան հստականա։ Մենք գիտենք պատասխանները, ուրեմն մենք պիտի ուղենք խոսակցությունը, ուր որ գուզենք, որ երթա։ Ադոր համարսը, երբ որ հարցումներ գարցնես, խոսակցությունը տուն կգարավարես։ Ձևը այ կարևոր ձևը այն է, որ մենք խոսակցությունը ամփոփենք, քիչ առաջ էսի, եթե այդ համարին համար, որ Հիսուսը միակ ճամփան, պիտի ասե, ասանգա գրնանք, անանգա, մի ինբիջի դեդը, նայրեք սե, հարց, հոսին չկսե, ետ թարցուր աստծո խոսքին, չմորնաս այդ մեկը, եթե ոչ վերջագետին հասնիլը դժվար պիտի լա եւ անշուշտ քու ըրած վգայության աստեցության աստեցությունն արդի գործվի, երբ որ աստծո խոսքեն դուրս գելես։ Այսքան այսօրվա համար, պիտի աղոթենք եւ վերջը հարցումներու ժամանակ պիտի դամ, գիտեմ որ հարցումներ պիտի լան, քիչ մի գանուխ վերջացուցի, որպեսզի հարցումներն ալ ժամանակ ունենանք։ Աղոթենք երկնահարար, շնորհակալ ենք քո խոսքի համար, շնորհակալ ենք անոր զորության համար, որ գենթանի է եկսարի սուրի բեսեգ տապանցե մինչև ծուծը, այո դեր մեզի սորվեցուր, որ նախ մենք քո խոսքիդ հնազանդինք, քո խոսքիդ հենինք ամենադեն, որովհետև քո խոսքը դե որ մեզի գնաշտկել, նորոգել, ամեն շիդակ ուղություն դալ եւ որքան ավելի անցիմը, որ կոմասիտ լսած չէ, կամ թե
հավատքի մեջ չէ, որքան ավելի անիգա պետք է, որ քու Սուրբ Հոգիդ կարնա անոր սրդին տպչիլով դեր, մեզի սորվեցուր, քու խոսքդ կործածել, և անով խոսիլ ամենա դեն, որբեսի մեր խոսակցությունները աստեցի կլան մեր շուրջիներում վրա, ինչպես Հիսուս սալորավ, փորձությանա դեն, սադանային հետ չվիճեցավ, սադանային ոչ մեկ ձևով հագարագեցավ, այլ սավ կրված է, կրված է, կրված է, ով դեր դու մեզի սորվեցուր, որ կրվածով խոսինք, Հիսուսի անով խնդրենք, ամեն։ Ամեն։